Հայկական ՏՏ համայնքը անիվների վրա է։ Այս ավտոբուսով էլ հայկական տեխնոլոգիական պատվիրակությունը սկսեց եվրոպական ավտոարշավը։ 26 ՏՏ ընկերություններ 32 օր կլինեն 15 եվրոպական երկրներում և կներկայացնեն հայկական ներուժը։ Ինչու ընտրել Հայաստանը ներդրումների համար, հայ ՏՏ պատվիրակները այս հարցի պատասխանն են ներկայացնում եվրոպացի գործընկերներին ծանոթացնելով բարձր տեխնոլոգիաների ոլորտում արտադրական մեր կարողությունները։ Պրահայի տեխնոլոգիական ակադեմիայում հայ-չեխական բիզնես հանդիպմանը մասնակցեց նաև պաշտպանության նախարարը։ Սեյրան Օհանյանը կարևորեց, նման հանդիպումներին ձեռք են բերվում միջազգային նոր գործընկերներ։ ՏՏ պատվիրակությունը արդեն եղել է Վիեննայում, Պրահայում, Բեռլինում։ Ավտոարշավի մասնակիցները այցելել են նաև 5-րդ եվրոպական կոնգրես, նվիրված փոքր և միջին բիզնեսին։ Հայկական ՏՏ պատվիրակությունը Հայաստան կվերադառնա գործնական նոր ծրագրերի պայմանագրերով և համաձայնություններով։ Հայկուհի Ասատրյան, Ժամը լրատվական։